Լավ, ուրեմն այսօր ես մի ցույց տամ, թե ինչ կարելի է որպես օրինակ վիճակագրական տվյալներ վերցնել on-line բազաներից, հա, այսպես ասած, ու օրինակը բարձր մեր երկրաշարժերի տվյալների օրինակով, հա։ Իսկ մի րոպե էկրանը կիսեմ բոլորիդ հետ։ Երևում է, չէ՞։ Հա։ Ուրեմն կայքը որն էր։ EMS-ն, ճիշտ է։ Ուրեմն ես միջերկրածովյան, եվրոպական միջերկրածովյան սեյսմաբանական կենտրոնն է, հա։ Ուրեմն հիմնականում այս քարտեզի վրա այն տարածաշրջանն է, որոնք որ իրանք ուրեմն տվյալներ տրամադրում են, որի համար որ, հա։ Այս քարտեզը ինքը ինտերակտիվ real-time ռեժիմով միշտ փոփոխվում է, ու կարելի է դիտել, ասենք թե այս քարտեզի վրա վերջի 1 ժամվա ընթացքում տեղ ունեցած երկրաշարժերը կամ 24 ժամվա ընթացքում, հա, կամ 48 ժամվա, կամ 1 շաբաթվա, կամ 2 ամսվա, հա։ Այսպեսի switch-ի միջոցով կարելի է ընտրել, թե ոնց ենք մենք ուրեմն ուզում տեսնել այս քարտեզի ինֆորմացիան, այլ ուշացած նոր ինքը փոխեց։ Ուրեմն կա այս earthquake information բաժնից մի հատ դա բաժին list of latest earthquakes։ Սեղմում ենք այդտեղ, ինքը այստեղ ցանկով տալիս է այդ բոլոր երկրաշարժերը գրինվիչյան ժամանակով, հա, սա 0-ական ժամային կոդին է։ Գրինվիչյան ժամանակով ցույց է տալիս, թե որտեղ, ասենք, հա, ռեգիոնի անունը, հարավային Կալիֆոռնիա, ինչ մագնիտուդով 2.3, ինչ խորության վրա 10 կիլոմետր, աշխարհագրական երկայնություն, աշխարհագրական լայնություն, հա, ու ժամը բնականաբար։ Այս ֆորմատով ինքը մի հատ աղյուսակ է տալիս on-line, որը անդադ փոփոխվում է, թարմացվում է, եթե ուժեղ երկրաշարժեր, նո, ուժեղ չէ ավելի ճիշտ, մագնիտուդան սկսած 2-ից, եթե չեմ սխալվում, 2-ից փոքր մագնիտուդայի երկրաշարժեր ստեղ չեք տեսնի։ Հա, հիմնականում ուժեղներն են, 2-ից բարձրներն են, լավ է, ուժեղները չսա։ Ուժեղը սովորաբար 5.5-ից բարձրն է։ Ուրեմն ինչը կարելի է ստեղից ենթադրենք Հայաստանի համար դուրս բերել տվյալներ, հա։ Նույն այս բաժնից, earthquake information բաժնից, այդել ասեմ, որ այստեղ ցանկացած երկրաշարժի վրա ավելի մանրամասն ինֆորմացիա ստանալու համար, օրինակ հայ Հունաստան 5.1 մագնիտուդով երկրաշարժ է եղել 4.5 ժամ առաջ։ Կարելի է սեղմել, ինքը բացում է առանձին ցանկ, որտեղ նորից տալիս է շկալան, հա մագնիտուդը MP-ով, Հունաստան երկիրը, հա, ժամը UTC-ին դա գրինվիչն է, հա, մետերներ UTC պլյուս, չգիտեմ, օրինակ 4 դա կներ հայկականը։ Խորությունը ինչ կան է, ու այստեղ տալիս է ասում է, որ բնակավայրից ինչ հեռավորության վրա, հա, օրինակ Պատրա քաղաքից, որի բնակչությունը 168,000 մարդ է, 22 կիլոմետր դեպի հյուսիս-արևելք, նորթ-իստ, հա, ու տեղական ժամանակով ժամը 5:36 եւ 16 կիլոմետր արևմուտք, հյուսիս-արևմուտք այս բնակավայրից, որի բնակչությունը 20,400 է ու տեղական ժամանակով։ Նաև բացի summary-ից կա ուրեմն maps բաժին, maps բաժինով, հա, ինքը նոր ցանկ է բացում, կարելի է ընտրել որպես օրինակ ինտերակտիվը, ու ինտերակտիվով արդեն տեսնել Google-ի հիմքի վրա այդ երկրաշարժի գտնվելու վայրը, որտեղ է եղել։ Հա։ Այս տարբերակն է։ Ինքը իր այս կվադրատից դուրս ուրիշ բան ցույց չի տա, հա։ Տեսեք այս հատվածը։ Ну, այստեղ կա testimonies, այստեղ առանձին բաժին են արդեն ավելի նեղ, հա, list of providers, այս list of data providers-ը արդեն ցույց է տալիս, թե որ ծառայություններն են, հա, օրինակ Սերբիայի ծառայությունը, սեյսմաբանական, Հունգարիայինը, Գերմանիայինը, Պորտուգալիայինը, Թուրքիան, Ուկրաինան, Իսպանիան, Հունաստանը բնականաբար ցույց է տալիս են ծառայությունները, որոնք որ այս երկրաշարժը գրանցել են, ու այս երկրաշարժի մասին տեղեկատվություն են փոխանցել այս կայքին, կենտրոնին, հա, որը վերցրել է յուրաքանչյուր տված ուրեմն տվյալները մշակել է ու դրել է վերջնական իր բանով, կոորդինատներով հանդերձ դրել է կայքում։ Ու այստեղ scientific data նաև կա, այստեղ ցույց է տալիս արդեն յուրաքանչյուր կայանը, մուտքի ալիք եւ այլն, սա ցես արդեն պետք չի, սա արդեն շատ ավելի նեղ սեյսմաբանական է կլինի։ Սա ինչպես կարելի ուրեմն մեկ երկրաշարժի մասին տեղեկատվություն ստանալ։ Հիմա մենք այս կայքից ինչ համար ենք օգտվելու, որպես on-line բազա, որտեղից մենք կարող ենք վերցնել տարածական տվյալներ, հա ինչ որ։
Ման գալու համար Հայաստան տարածքում եղած երկրաշարժերը մեր ուզած ժամանակահատվածում մենք գնալու ենք earthquake information-ի search earthquakes բաժինը, հա, ընտրել երկրաշարժեր։ Ինքը բացում է մեզ համար մի հատ աղյուսակ, հա, ասում է դուր ինչ ժամանակահատված է, թե դու որ միջակայքում ես ուզում երկրաշարժ գտնել։ Ու ենթադրենք ես տալիս եմ, ասում եմ 2000 20 թվականի փետրվարից մինչև 21 թվականի փետրվարը եղած երկրաշարժերը։ SE earthquake information բաժնից ընտրեցիք։ Կայանե ջան, ձայնը լավ չի լսվում։ Ասում եմ earthquake information բաժնից ընտրեցիք, հա, search for։ Այո, հենց առաջի բաժինը, որտեղ որ լիստը սեղմեցինք, բացում էր ցանկը on-line երկրաշարժերի կա, search earthquakes, ընտրել երկրաշարժեր։ Հա? Սեղմում ենք, բացում է այստեղ։ Ասում է ինչ ժամանակահատվածը դուր, որ ժամանակաշրջանից մինչև որ ժամանակահատվածը, հա, միջակայքը։ Ասում է ասա location-ը, location-ի համար կամ մենք այստեղ տալու ենք latitude-ը, հա, ասենք հարավից հյուսիս ու արևմուտքից արևելքից միջակայքում կամ այստեղի միջոցով կա այսպիսի գործիք։ Եթե Հայաստանն ենք ուզում, կարելի է zoom անել, հա, ընտրել այս վանտակը ու Հայաստանը վերցնել վանտակի մեջ, հա։ Ինքը այստեղ ավտոմատ արդեն կոորդինատներ տալիս է, ասում է դու այս միջակայքն ես նշել քո մոտ։ Ասում եմ լավ, թող մնա։ Մագնիտուդ բանը ինձ համար կարևոր չի, ռեգիոնը տալիս եմ Արմենիա, ինքը արդեն բերում է։ Ինչի համար եմ ընտրում Արմենիա, որովհետև այստեղ Թուրքիայից է հատված կա, Ադրբեջանից, Իրանից եւ Վրաստանից, ինձ տնակ պետք չէ։ Մենակ Հայաստանը։ Հա։ Այսպես։ Ու տալիս եմ get events։ Հա, այս ներքևի օջակը։ Հիմա տեսեք, ինքը ստեղ նորից չէ, Հայաստանը, մենակ Հայաստանն եմ ուզում, չբերեց մենակ Հայաստանը, չէ, կոդ, send object։ Լավ։ Չէ խնդիր կար մուտագրմանից հետ կապված, բայց լավ, դա չի խնդիրը մեր։ Ուրեմն տեսեք, ստեղ ինքը արդեն ֆիլտրեց այն բոլոր երկրաշարժերը, որ այս ժամանակահատվածում տեղի են ունեցել այս վանտակի մեջ, հա։ Ու տեսեք տարբերակներ կա, export KML, export to Google Maps, որ մի անգամ ցին կտանի, ոչ թե քեզ տվյալներ տա, այլ ուղղակի տանի Google-ի վրա տնե, ու երկու ուրիշ ֆորմատ CSV, մեկը JSC, դե բնականաբար մենք ընտրում ենք export to KML։ Այստեղ ասում է հավաքիչ, որ իմանամ, որ ռոբոտ չես։ Չհավաքեցինք։ Այն չէ։ Ու ինքը սկսեց քաշել, հա։ Այստեղ քաշեց, հիմա այս լիստը արդեն ունեցա։ Մի րոպե, տանում ես գցեմ մեր էկրանի վրա։ Տարա ես մեր լիստը գցեցի մեր էկրանի վրա։ Հիմա սա կարող եմ ես փակել, այս կայքը, հա։ Երևում է, չէ։ Այս մեջ ուրեմն նորվա լիստն է երկրաշարժի, որոնք որ մենք տեսանք։ Հիմա տեսեք, ես եկեք արկ մեկում ցույց տամ, հա։ Հարց կար երեխեք։ Չէ։ Ես արկ GIS-ով ցույց տամ, հա։ Հիմա տեսեք, տախ մինչև որ սա միանա, ասել որ արկ GIS-ը յանից ներկայացնում է մի քանի ծրագրերի փաթեթ, հա, սուֆերի պես մեկ ծրագիր չէ, որ մենք օգտագործում ենք։ Ինքը բաղկացած է արկ կատալոգ ծրագրից, արկ կատալոգը ուրեմն դա տվյալների բազան է, տվյալների բազայի այդ աշխատանքն է։ Նու ArcGIS administrator սա ինստալյացիայի ժամանակ է պետք օգտագործել։ Arc Globe-ն է, որը նման է մեր Google Planet-ը Земля-ին, բայց առանձնապես շատ չի օգտագործվում։ ArcMap-ը հիմնական ծրագիրն է քարտեզագրական, ոնց որ Surfer-ը, եւ կա ArcScene, ArcScene-ը դա ուրեմն երաչափ մոդելներ ստեղծելու համար առանձին ուրեմն edge է, հավելված, հա, կոնկրետ երաչափերի համար։ Նու այստեղ կա նաև Python-ի հավելվածներ ինչի համար, որովհետև Python ծրագրավորման լեզու է գրած մեր ArcGIS ծրագիրը։ Հիմա ես ուզում եմ որպեսզի տեսնում եք ինչքան ծանր է բացում ինքը։ Մեր ծրագիրը։
Հիմա ես ուզում եմ այդ իմ տվյալները տեղափոխել այս միջավայր։ Ոնց եմ անելու, այստեղ տեսեք ժողովուրդ ջան, Surfer-ի ինտերֆեյսի համեմատ սրա ինտերֆեյսը էականորեն տարբերվում է, հա։ Այստեղ չկա կոնկրետ քարտեզի տիպ, որը որ դու պետք է կազմես, ասենք ասես ուզում եմ post map, ուզում եմ, չգիտեմ, contour map կամ եւ այլն, հա։ Այստեղ դու կախված քո շեյրերից ինչ շեյրեր ունես, ինչ տիպ ես, շեյրերի տիպ ես այդտեղ մտկագրում, այդ տիպի քարտեզը կստանաս, հա։ Հիմա նախ եւ առաջ, որպեսզի այդ տվյալները ես բերեմ, ես պիտի convert անեմ։ Այստեղ էլ ժողովուրդ ջան, կա toolbox-ից այն հիմնական գործիքներն են, որոնք որ կան մեր ArcGIS ծրագրի մեջ։ Իրանք հսկայական մեծ քանակությամբ գործիքներ են։ Սա հիմնական ուրեմն հավելված edge բաներն են, հա, պապկեկներ։ Հիմա տեսեք, յուրաքանչյուրի մեջ կա իր ենթապապկեկը, որոնց մեջ կա իրանց գործիքները։ Այստեղ գործիքակազմը ելի եմ գրգնում, մեր Surfer ծրագրի համար հսկայական է, շատ այստեղ, հա։ Նախ եւ առաջ, բնականաբար այսքան անգիրել հնարավոր չէ, բայց այն հիմնական գործիքները, որոնք որ դու օգտագործելու ես, ժամանակի ընթացքում սովորես, հա, աշխատելուց։ Կամ եթե ինչ-որ գործիքի հետ կապված ուզում ես ծանոթանալ, թե ասենք սա ինչպես եմ անելու, ինտերնետով, Google-ով, եթե ճիշտ գրվի, հա, զապրոսը ճիշտ գրվի, ինքը ճիշտ պատասխան կբերի, որովհետև շատ ֆորումներ կան, շատ բլոգներ կան, որտեղ որ այս ամեն ինչը շատ քննարկվում է, հա։ Օրինակ նախ եւ առաջ, հիմա ես որպեսզի KML ֆայլս բերեմ այստեղ, ինձ պետք է իր կոնվերտացիայի ենթարկել, հա, այստեղ կա conversion tools, կոնվերտացիայի գործիքներ։ Բացում եմ, հիմա տեսեք, ինքը ասում է, ես ունեմ կոնվերտացիայի գործիքներ Excel-ից, եթե դու GPS տվյալներ ունես GPS-ից, KML ունեմ, այս այմ ես պետք, PDF, raster, հա, JSON սա բան է, Java-ի տվյալների հետ է կապված, բազայի, մետա տվյալներ, AutoCAD, հա, լիքը database-էր, կա նաև to, հա, from այսինքն դու ինձ տալիս ես ասում է տվյալը, ես դարձնում եմ քո ուզածը, կամ դու եթե այստեղ տվյալներ ունես արդեն, դու ասա ինչ ես ուզում դարձնել, ես կդարձնեմ։ Համապատասխանաբար կա նաև to KML, to raster, to shapefile, հա, raster-ն է, shapefile-ն է, արդեն գիտեք, չէ՞, մեր շերտային քարտեզներն են, շերտերն են։ Հիմա ես ընտրում եմ from KML, որովհետև իմ ունեցած տվյալները KML ֆորմատ է։ Ասում եմ KML-ից դարձնեմ շերտ, ասում եմ հա։ Դե ասում եմ մուտքագրի KML-ը, ընտրում եմ նորվա իմ save արածը, export-ը։ Մի քիչ սպասում ենք։ Ուրեմն տեսեք, ինքը մի քանի տող ունի, ասում է input file, ու ցույց է տալիս location-ը, որտեղից ես դու input արել։ Ասում է output location, որտեղ եմ պահպանելու։ Ես ասենք կարող եմ ընտրել, թող GIS-ի մեջ մի հատ պապկա սարքվի, new folder, ես այստեղ տնեմ lessons օրինակի համար, հա, անունով։ Ու ասում ես lessons-ի մեջ իրան է դարա, output անունը, ահա, թող այսպես է մնա, տալիս եմ OK։ Սպասենք մինչև ինքը աշխատի։ Ինքը շատ շատ համակարգչային ռեսուրս է պահանջում, օպերատիվ հիշողություն, հիմա այս պահին է մեր zoom-ն է միացած, zoom-ը հսկայական ուրեմն հիշողություն է տանում, եկեք ես Java-ն փակեմ, ամենից լավ չէ, տանպես պետք է Java ջիր։ Հիմա տեսեք։ Հիմա տեսեք, ինքը բերել չէ երկրաշարժերը կեդիկների տեսքով։ Հիմա ցախ կողմում, եթե Surfer-ում լինեինք, հիմա այստեղ ինչքան որ կեդ կա, այդքան էլ այստեղ կեդեր կշարվեր, չէ, point-ներ։ Բայց կիսում ինքը աշխատում է շերտի միջոցով։ Ինքը մի հատ շերտ է սարքում point-ների,
ու ինչքան որ point կա, ինքը ավտոմատ լցնում է այդ շեյդի մեջ, հա։ Հիմա որովհետեւ ես յուրաքանչյուրի մասի ինֆորմացիա ստանամ, կարող եմ աչք կլիկ անել, կա open attribute table։ Շատ նմաններ են attribute-ների աղյուսակին, որը ոչ կար մեր բանում, surfer-ի, ուրեմն base map-երում, հա։ Open attribute table, ու ինքը մի հատ աղյուսակ է բացում, այստեղ։ Ու ասում է 293 հատ երկրաշարժ ունես, յուրաքանչյուրի անվանումն է բերել, ու folder path-ը ճանապարհն է ցույց տալիս պապկի, դա կարևոր չի, այս է ID-ն է, որի մասին է շատ խոսում է, ինքը շատ կարևոր է, սա եթե ուզենք չեք կարող փոխել, եթե չնչեք սա խառնվի իրար, ու այստեղ դադար սյունակներ էլ է բերում, որոնց վրա կարելի է աչք կլիկ անել ուղղակի ու չնջել, delete field, որոնք որ մեզ պետք չէ, delete, նո ես էլ մեզ պետք չի առանձնապես։ Այս հիմնական ինֆորմացիան է, մագնիտուդներն ինչի չի առանձնացրել։ Սեք մագնիտուդները չի առանձնացրել ինքը։ Լավ, չի առանձնացրել ինչ դաշտի վրա, սա ինքը կանոն մի րոպե։ Ուրեմն կա առանձին ժողովուրդ ջան իր համար shade հետ աշխատելու կա properties բաժին, հա, յուրաքանչյուր shade իրան ունի, կարելի է մտնել properties-ը, symbology բաժինը ու տեսնել թե ինքը ինչի հիման վրա է դասակարգումը արել, բայց ես չհասկացա։ Features symbol Լավ, եկեք այսպես նայենք։ Մա տեսեք, քանի որ մենք KML ֆորմատից ենք convert անում, հիմա ինքը չի հասկացել, որ այս մասը պետք է ուրիշ սյունակի մեջ մուտքագրի, այս ծախատվածը ուրիշ սյունակի մեջ պետք է մուտքագրի։ Հիմա մենք ինչ տարբերակ ունենք, մենք կարող ենք վերցնել սա export անել Excel-ի աղյուսակի մեջ, ու ընդեղից մաքրենք, բերենք մենակ մագնիտուդները, հա։ Եկեք, տեսեք, attribute-ների աղյուսակից միանգամից կարելի է export անել որպես ցանկացած ֆորմատ, հա։ Նո մտնում եմ all records։ Ահա։ Ճիշտն ասած ձեր արած գործողությունները, որ ասում եք մի 2 րոպե հետո նոր ցույց է տալիս, չգիտեմ մենակ իմ մոտ է տենց թե։ Երեխեք մյուսների մոտ նորմալ է։ Հա, նորմալ է։ Ուրեմն կայանների մոտ կաբերը երևի թե այն չէ։ Հիմա ուրեմն attribute-ների աղյուսակից կարելի է export անել այս ամեն ինչը, հա։ Ու export անել այս ֆորմատներից որևէ մեկով։ Դե բնականաբար ես կընտրեմ text-ովի ֆորմատը, որպեսզի Excel-ը լավ հասկանա։ Ասում եմ որտեղ ես export անեմ, ասենք գնա թե GIS ստեղ մեր պապկի մեջ, հա, այստեղ։ Ասում եմ ինչ ֆորմատով, ասում եմ, չգիտեմ, ինչ անունով ավելի ճիշտ, ասում եմ earthquakes, save, okay։ Մենք բացենք մեր պապկեն, ստեղ, մենք սարքենք աղյուսակ Excel-ի, Անում եք եղել։ Այս աղյուսակի մեջ բացենք նորվա տեքստովի դոկումենտը, հա։ Այս է։ Okay։ Ինչ ասում է, հատկի պատրաստ կոմպյուտերը, հա։ Ճիշտ չբացեց։ Այս սա ենք բացել։ Այս ամեն ինչը ինքը մեկ պապկի, մեկ ֆայլի մեջ է հասկացել, հա։ Լավ չեղավ, այստեղ մի հատ ֆունկցիա կար, ոնց էր այդ ֆունկցիան կոչվում։ Տեքստովի է։
Avtor Stepից написать совпадение строчниц цепից իրար կպցնել է պատահական որան է։ Մենք մի հատ նորից բացենք, հա։ Այստեղ անդրից Գիտի ամենասկզբում ինձ հարցներ։ Չէ, այսպես է կրում, շատ հետաքրքիր։ Գիտի նայեք այսպես կստացվի, նայցի։ Կոպի։ Զամենից չերեց։ Մնաց տեղ Վրաստանը Ոչ կծիկներն էլ եկեք փոխարինենք Մեզ մնաց փոխարինել M, L-ը Այդ կա M W չկա Միակ M կա Միակ B կա Այսինչ երկար ստացվեց Մեկ էլ նախիջևանը փոխարինենք Կամ տեսել ենք Զամես վեբը դարես նշան Արզ է, ինչ ասում Միատ պրաբել ավել էր կնացել Լավ Տեսնենք այսպես կոպիով կեշտա հնենք Այդ կոպի ենք անում, այս ամեն ինչը Բացենք մեր ծրագիրը, բացենք ատրիբուտների աղյուսակը, մի հատ ատրիբուտների ուրեմն տեսեք ատրիբուտի աղյուսակում նոր սյունակ ավելացնելու համար կա add field ավելացնել դաշտար, այստեղ գրում եմ անունը m։ Հիմա տեսեք, այստեղ տարբերակներ կա, ես սրացել եմ անդրադառնամ, եկեք կլոր թողնենք սպես Ուրեմն ցանկացած շեյդի հետ աշխատելու համար, եթե դու ուզում ես շեյդի վրա ինչ-որ փոփոխություն անես, հա, պետք է իրան ուրեմն էդիտորի միջոցով Սա ոնց որ այն գրուպայի մեջ որ ուզում եք փոփոխություն կատարենք է, այդտեղ աջ կլիկ էինք անում, edit group էինք տալիս, հիմա նույն մոդալպես նույն գաղափարն է, ուղղակի այստեղ պիտի Իսկ չկայից Շատ հետաքրքիր Copy Օրինակ է Լավ եկեք ուրիշ ձև փորձենք, հա Պետք չեն, նյետ Մեզ ես էդ պետք չէր, մեզ պետք չէր նաև ես, մեկ էլ ես Նավ Եկեք հլերգու հատ ուրիշ տաշ սարքենք Ես էլ մեզ պետք չի, լավ եկեք մի հատ էդիտորը անջատենք
Ոչ։ Click delete field։ Եկեք երկու հատ նախ սյունակ ավելացնենք իր x կոորդինատն ու y կոորդինատը հաշվելու համար։ Ես Սարգսյան, Ահա։ ես դուրս կամ էլի։ Հա, Սարգիս ջան, դե կոորդինատս էլ։ Հիմա մի հատ երկու հատ հաշվեցի, մի հատ հաջողություն, մի հատ x կոորդինատը պետք է դուրս բերեմ, մի հատ y, հա։ Աջ կլիկ եմ անում ես այդ սյունակների վրա, այստեղ կա calculate geometry, հա, հաշվել ոնց որ իր գեոմետրիա։ Ու այստեղ ցանկ կա։ Կարծում հասկացել եմ, որ ես y եմ տվել, ուրեմն ուզում եմ y կոորդինատը հաշվեմ։ Կոորդինատական համակարգը տալիս է VJ84-ը ու ասում է 10-որդական աստիճաններով։ Տալիս եմ OK, ինքը միանգամից հաշվում է։ Նորից այս դեպքում արդեն x-ն եմ ուզում հաշվել, տալիս եմ OK։ Հիմա նոր այս ամեն ինչը ես էքսպորտ անեմ որպես մի հատ աղյուսակ, որպես տեքստ, գիտեմ։ Okay։ Հա տեսնենք ինչ եղավ մեր մոտ։ Սարքենք նորից մի հատ Excel, 1, բացենք Excel-ի աղյուսակը։ Կանք открыть, обзор, все файлы, այս։ Այս դեպքում x-ն է ունեցա, y-ն է ունեցա։ Ու ուղղակի ես ամեն ինչը նորից ես կրկնեմ։ Աններ մի 10 րոպե մեր զոմը կավարտվի ժողովուրդ նորից կմիանանք, հա։ Մեկ էստեղ ունենք Սարմեզյան Իրան։ Փոխարինելու էինք ուրեմն ML-ը փոխարինելու էինք M-ը ու ինչ կար ստեղ, հատ PK հետ ենք փոխարինելու։ Ոնց որ դե վերջ։ Ես որքան հիշում եմ, ArcGIS-ում նորից մենք պետք է աշխատենք ստորակերների հետ, ոչ թե կերերի, հա, որպեսզի մեր մագնիտուդաները հասկանանք որպես որպես ուրեմն թվայի մեծություն, հա։ Կոպի եմ անում, ես ամեն ինչը, գալիս եմ, բացում եմ մեր աղյուսակը, մի հատ ստեղծում եմ նորից դաշտ, անունը M, թող լինի double, OK, ու էդիտորով միացնում եմ կոնկրետ այս շերտը, որ այդ որ աշխատելու եմ։ Նոր եղավ։ Նավ ես 3 տեղը թողերն մի հատ 3 պատառչում, OK։ Մի ես արդյոքում ինչ կունենամ, ժողովուրդ, save stop, open attribute tables, նորմալ է ամեն ինչ, գնանք իրա սիմվոլեջին։ Հիմա սիմվոլները փորձենք փոխել, հա։ Հա, տեսեք, հարցը որն է։ Քան որ ես իրան որպես layer եմ բերել, հա, մի հատ էլ
Կիսի մեջ ոնց է, եթե դու ուզում ես աշխատես բանի հետ, shape file-երի հետ, դու մի հատ պետք է shape file սարքես, հա։ Դա համար պետք է գնալ մեր մյուս գործիքների խումբը, data management-ի, ու այստեղ կա ուրան է։ Wait. Conversion tools to shape file, feature class to shape file. Ընտրում ենք մեր նորվա points-ը, ուզում ենք shape file սարքել, հա, որտեղ ենք պահպանելու ենք մեր նորվա պապքի մեջ, անվանենք earthquakes։ Ինչ ասում։ Object number cannot be found։ License image։ Okay։ Ստենք սարքի։ Կարելի նաև ստեղծել։ Եթե չսարքեց, ես նույն տարբերակը փորձենք։ Էս է։ Հիմա տեսեք։ Տեսնում եք այս անվանումը points.shp, հա։ Սա նշանակում է, որ այս շերդի մեջ մենակ կետեր կարող են լինել։ Սա արդեն մեզ պետք չի, սա ես ջնջում հեռացնում եմ։ Հիմա նույն երկրաշարժերի ուրեմն layer-ից, հա, shade-ից ես գեներացրեցի մի հատ shape file, որը նույն հատկանիշները բերում էին ինչ որ այս այնտեղ ունեի, հա, magnitude-ը, կոորդինատներ, հիմնականը այդ։ Հիմա նորստեղ ես կարող եմ մտնել իմ ուրեմն արդեն այս կետերից shape file-ի մեջ ու կարող եմ իսյա կոորդինատ բաները, պայմանական նշանները նորմալ տալ, հա, նորմալ ձևով, նորմալ տեսքով։ Կա features-ը ուրեմն դա սովորական, հա, բոլորը նույն պայմանական նշան է տալիս, բայց կա նաև կատեգորիաներով, հա։ Ինքը ասում է, որ դաշտի վրա ես ուզում դասակարգում անել։ Ես ասում եմ magnitude-ի, m-ի, հա։ Ու այստեղից կա add values, ասում է, որ ինտերվալներով ես ուզում դասակարգել։ Ենթադրենք ես ուզում եմ ու բերում էին բոլոր մեծությունները, որոնք որ ես ունեմ իմ ատրիբուտների աղյուսակում։ Shift-ը սխմած ընտրում եմ 2-ից մինչև 2.9, հա, օրինակի համար։ Ես ուզում եմ, որ այս միջակայքը ունենա նույն պայմանական նշանը։ Բերում եմ այստեղ աջ կլիկ եմ անում, կա group values, խմբավորել արժեքները ու կարելի է իր պայմանական նշանի վրա երկու անգամ ձախ կլիկելով ընտրել այն պայմանական նշանը, որ ես ուզում եմ պահպանել իրան։ Հա, ասենք ասում եմ դեղին գույնի 9։ Okay։ Այնուհետև գնում եմ, ասենք 3-ից մինչև 4-ն եմ ուզում ընտրել, նորից shift-ով ընտրում եմ, բերում եմ այստեղ, նորից ընտրում եմ նորվա բերածներս, աջ կլիկ, խմբավորել, իր պայմանական նշանը, այն տվել է 9, սա մի փոքր ավելի մեծ կդամ, ասենք կդամ 12 ու թող գույնը եղնի, դաջենք այսպիսին, նարնջագույն ու ընտրում եմ մնացած բոլորը։ Okay, նորից աջ կլիկ, խմբավորել, այսպես, թող չափսը եղնի 17, օրինակի համար ու հզորները եղնի կարմիր։ Okay։ Ու այս պայթրությամբ ես արդեն ունեցա կետերի ամբողջություն մեկ shape file-ի մեջ, հա, սա մի հատ shape file է։ Մեկ shape file-ի մեջ, որը ինձ հնարավորություն է տալիս տեսնել իմ երկրաշարժերը, բայց բնականաբար այս պայթրությամբ ես չունեմ հիմք, չէ, որի վրա որ կարող եմ իրան նայել։ Այսինքն ինձ պետք է օրինակ Հայաստանի հենց կոնտուրը հետ բերել։ Դա անելու համար եկեք նորից zoom-ով միանանք, կայան է ճարճում, այս դուրս եմ գալիս, մի հատ նորից ինձ զանգահարեք, հա, zoom-ով։ Միանանք շարունակենք։ Հատավ, շարունակենք։ Մի ժողովուրդ ջան, ինչ հարցեր ունեիք այս կանից։ Մենք հասկացանք ինչ երեցինք։ Մենք on-line տվյալների բազանից, հա, երկրաշարժերի մասին on-line բազայից մտանք ընտրեցինք Հայաստանի տարածքում 2020 թվականի փետրվարից, ու Հայաստանի եւ հարակից, հա, տարածքներում այսպես ասեմ, 20 թվականի փետրվարից մինչև 21 թվականի փետրվար ժամանակահատված ընկած երկրաշարժերը։ Մենք ֆիլտրեցինք, իրան էքսպորտ արեցինք որպես KML ֆորմատ, հա, այսինքն Google Maps-ի ֆորմատ, տեղափոխեցինք իրան մեր ծրագրային միջավայր ArcGIS-ի, ինչպիսի հնարավորություն մենք ունենք
Երեխեք ջան, մեր րոպե։ Ուրեմն տեղափոխեցինք իրան, ուրեմն մեր ArcGIS-ի միջավայր, KML ֆորմատի հետ աշխատելու համար մենք իրան պիտի ֆորմատը փոխենք, հա, KML ֆորմատից անցնենք այս ծրագրի համար ավելի ճանաչելի ֆորմատի, դա կատարում ենք conversion tools-ի միջոցով, հա, ընտրում ենք որ ֆորմատից KML-ից անցնում ենք layer-ի, հա, անցանք shade-ի։ Ուրեմն տեսեք, կա layer, այսինքն shade, ու կան shape ֆայլեր։ Հիմնական աշխատանքը ֆունկցիոնալը կատարվում է shape ֆայլերի միջոցով, հա։ Դրա համար մեզ կարիք առաջացավ մեզ համար մի հատ էլ layer-ից անցում կատարել shape ֆայլերի, հա։ Մենք անցում կատարեցինք ուրեմն points shape ֆայլին ու իր ատրիբուտների աղյուսակում ունենալով իր կոորդինատական զույգերը յուրաքանչյուր երկրաշարժի եւ իր մագնիտուդայի չափը, մենք գեներացրեցինք այս քարտեզը։ Պայմանական նշաններն ինչպես են ընտրում, պետք է մտնել յուրաքանչյուր shade-ի properties-ը, իր հատկանիշներ, դա անում են կամ աջ click properties-ի միջոցով, կամ անում են երկու անգամ կլիկ անելով properties-ի վրա, հա։ Այստեղ վերև իրականում շատ ավելի մեծ բաժիններ կան, ենթաբաժիններ կան, որոնց որ հետո կանդրադառնանք, կոնկրետ symbology բաժնում երկու տարբերակ կա, կամ կա feature-ներ, սովորական մեկ պայմանական նշանի միջոցով բոլոր կետերը ներկայացնել, իսկ եթե մենք ուզում ենք դասակարգում կատարել, մենք կատարում ենք ուրեմն categories, այսինքն կատեգորիաներ, ու ընտրում ենք առաջինը unique values, այսինքն որ մեկ արժեքի հիման վրա մենք դասակարգում կատարելու ենք։ Կա նաև unique values many fields, այսինքն դու ընտրում ես մի քանի դաշտ, որի վրա որ կատարելու ես, ու կա match to symbol since style, այս սիմվոլի մեկի տիպի համընկման մասին է խոսքը, չեն առանձնապես չեն օգտագործվում։ Հա։ Խմբավորեցինք մենք մեր երկրաշարժերը, խմբավորեցինք 2-ից մինչև 3, 3-ից մինչև 4 ու 4-ից բարձր 3 հիմնական կատեգորիաներում ու տվեցինք իրենց պայմանական նշանները, հա։ Որից հետո տվեցինք OK ու մեր քարտեզը եկավ այս տեսքի։ Հիմա Հայաստանի կոնտուրը տնելու համար ոնց որ մենք սուրֆերի մեջ ենք անում, հա, տեսեք, սուրֆերի մեջ ոնց ենք անում, եթե ուզում ենք մենք կոնտուրը բերել։ Մենք ընտրում ենք post map, չէ՞։ Ու post map-ի միջոցով ընտրում ենք Excel-ի ֆայլը, որը որ բերելու ենք այստեղ։ ArcGIS-ում, քանի որ չկա նորից եմ ասում, քարտեզների հստակ դասակարգում, այս տիպի քարտեզ կամ այն տիպի քարտեզ, ամեն ինչ աշխատանքը կատարվում է shape ֆայլերի հետ։ Այստեղ կա add data, ավելացնել, հա, տվյալներ, ու կարելի է միանգամից կամ ընտրել Excel-ի աղյուսակը, որը դու ուզում ես բերել, հա, կամ ընտրել որպես օրինակ, եթե դու ունես պատրաստի արդեն կոնտուրը պահպանած ինչ-որ տեղ, օրինակ Հայաստանի, կարելի է ընտրել միանգամից shape ֆայլը ու բերել։ Նո եկեք մենք Excel-ի աղյուսակից սկսենք, հա, բայց մի հատ նայվի թե Excel-ի աղյուսակում որ սյունակներն է, որ sheet-ն է ավելի ճիշտ, հա, որ sheet-ի վրա են մեր կոորդինատները գտնվում։ Բացենք, ասում եմ մենակ կարող ես կարդալ, ասում եմ, հա, ուրեմն list 3-ի վրա։ Շատ լավ։ Ինչ ասում է։ Не сохранять. Սա էլ ենք փակում, սա էլ մեզ պետք չի։ Սա էլ ենք փակում, սա էլ մեզ պետք չի։ Շատ լավ։ Ընտրում ենք list 3-ը ուրեմն։ Հա։ Հիմա տեսեք, list 3-ը ես ընտրեցի, այստեղ բերեցինք իմ Excel-ի աղյուսակը, բայց հիմա չի հասկանում, թե ասում է որ սյունակների հետ է մեզ աշխատելու, ոնց որ սուրֆերում, հա, երբ որ մենք բերում էինք post map էինք սարքում, այն general բաժնից մենք պետք է ընտրենք այն երկու սյունակները, որոնք որ մեկը x կոորդինատներ, մեկը y կոորդինատներ, չէ՞, խորհրդանշում։ Հիմա նույնը ստեղ է։ Ինչ ենք անում, աջ կլիկ ենք անում մեր բերած Excel-ի վրա, ու այստեղ կա display xy data, արտահայտել xy կոորդինատները։ Մտնում ենք այդ բաժինը, ու դաշտերը ասում է որն է, ասում եմ x-ն է, y-ը y-ը, որովհետև իմ Excel-ի աղյուսակի մեջ Ո՞վ մի հատ մի ասեմ ցույց տամ ես։ Որտեվ իմ Excel-ի աղյուսակի մեջ Իմ Excel-ի աղյուսակի մեջ ես ես վերևը դաշտերին անուններ ունեի տված, հա, տվել է x, y, x1, y1, x2, y2։ Հիմա քանի որ կոորդինատական համակարգ աշխաններ է, ես ընտրելու եմ x, y սյունակները։ Դրա համար այստեղ ծրագրին ասում եմ դու ընտրիր x-ը x-ի համար, x դաշտը x սյունակը, y դաշտը y սյունակը, հա, ու տալիս եմ OK։ Ասում եմ export անեմ, ասում եմ հա։
Հիմա տեսեք, ստացվեց, որ կոնկրետ Հայաստանի տարածքում այսքան մեր բերած երկրաշարժից ամենաքիչ հատվածն է, որ կա, հա։ Մնացածը ընկա Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա, Իրան, հա։ Հիմա նույն կերպ տեսեք, ոնց որ սուրֆերի մեջ էր կետայինով, չէ, որովհետև post-map էր, մոտարպես նույն կետիկներն էլ հենց, հա, նույն իմաստով էլ այստեղ են հայտնվում, հա։ Հիմա երկու տարբերակ կա, մեկով ես պետք է մի հատ սարքեմ shape file, որը պետք է լինի գծային տիպի, հա, ու սկսեմ պտտվել այս սահմանի վրայով Հայաստանի, ոնց որ անում ենք մենք բանի մեջ, սուրֆերի մեջ, նույն polyline-ով պտտվեմ ու սահմանը պահպանում որպես առանձին շերտ։ Կամ այստեղ կա մի հատ ուրիշ հատկանիշ, կա օրինակ features to line, բայց հետաքրքիր է, փոխի թե չէ։ Նախ, ուրեմն եկեք feature to point-ով։ Ուրեմն ցանկացած տվյալ, որ մենք բերում ենք Excel-ի աղյուսակով, ինքը հասկանում է որպես feature, հա։ Որպեսզի ծրագիր կարողանա իր այդ աշխատել, մենք պետք է դարձնենք իրան feature-ից shape file-ի, հա։ Հիմա նայած թե մեր բերած feature-ները ինչ տիպի են, point են, polyline են, թե polygon, այստեղ կա 3 տարբերակ, հա, feature to line, feature to point, feature to polygon։ Հիմա ես ընտրում եմ feature to point-ը, որովհետև բերած Excel-ի աղյուսակի տվյալները կետիկներ են։ Ընտրում եմ որ շերտից եմ ուզում feature ստանամ, ու անպայման տալու եմ թե որտեղ եմ ուզում պահպանել, հա, գնում եմ նորից մեր պապկի մեջ, անունը գնում եմ contour, տալիս եմ save, ու տալիս եմ OK։ Հիմա տեսնենք։ Ինքը պահպանեց, հա, տեսեք, այստեղ contour ավելացավ առանձին։ Հիմա սա ես կարող եմ արդեն ջնջել, ու իմ contour-ները կմնան։ Մի տարբերակ է կա, հետաքրքիր է, եթե ես փորձեմ, լավ, չէ, եկեք չփորձեմ, ձեզ մի անգամ ցայլ ցույց կտամ։ Հիմա տեսեք, երեխեք, ինչպես է սարքում shape file այս ծրագրի մեջ, հա։ Shape file սարքելու համար մենք պետք է նախ եւ առաջ դիմենք մեր arc catalog ծրագրին, հա, arc catalog-ը այդ ծրագիրը որպես հավելված այս աջ կողմից ինքը գալիս է։ Պետք է ընտրենք այն պապկեն, որի մեջ որ մենք հիմա աշխատում ենք, հա, գնում ենք, ընտրում ենք մեր պապկեն, ինքը GIS-ի մեջ գտնվող lessons պապկեն է, ճիշտ է։ Հիմա ինչպես ես պետք է shape file ավելացնեմ, ես մի ծրագիր ասեմ, որ այս պապկի մեջ մի հատ shape file ստեղծի։ Աջ կլիկ եմ անելու պապկի վրա, ու այստեղ կա new, հա, ստեղծեք։ Այս database-ին հələ կանրադառնանք, ու այստեղ կա shape file։ Հիմա տեսեք, հիշում եք, ասում էի, եթե կիսով ես աշխատում, shape file-ը անպայման քեզ կասի, ես ինչ տիպի հետ եմ աշխատելու տարածական տվյալների, որ մոդելի։ Հիմա shape file-ին անուն եք տալու, ես տնելու եմ իր անունը նորից contour, հա։ Ու այստեղ տեսեք, ցանկով ինքը ասում ես ինչու եմ աշխատելու, point-ի, polyline-ի, polygon-ի, այստեղ կա multi-point, multi-patch, հա։ Հիմա եթե ես տամ polyline, ես մենակ գիծ կարող եմ գծել, եթե տամ point, մենակ կետ կարող եմ տնել, polygon-ի դեպքում մենակ polygon եմ կարող փակել։ Իմ կոնտուրը լինելու է polyline։ Ես գծային եմ ուզում, հա։ Մենակ այստեղ ինչ եք մենք հաշվի առնելու, եթե հետո ես չեմ ուզում Հայաստանի տարածքը գունավորեմ, ինչ որ գույն տամ, ուրեմն ես ընտրելու եմ polyline, եթե ինչ որ գունավորում ուզում եմ տալու եմ ընտրեմ polygon, հա։ Եթե արդեն գիտեք թե ինչի համար։ Ու անպայման յուրաքանչյուր shape file-ից ես պետք է իր կոորդինատական համակարգը, որովհետև ինքը ասում է unknown coordinate system, ասում է, ես չգիտեմ ինչ կոորդինատական համակարգով ես ուզում աշխատել։ Կդամ edit ու նույն երեխեք ջան, նույն ցանկն է, ինչ որ սուրֆերի մեջ, նույն անվանումներով։ Կընտրեմ VGS 84, OK։ Մի հատ կդամ OK։ Ինքը շատ լավ, այստեղ կոնտուրս կբերի, ինչի կոնտուր եղավ։ Բռան բացում։ Contour, կտամ OK, հիմա ես մի հատ էլ պետք է կարողանամ հիմա անցում կատարեմ գծից, ստանամ contour, ես հիմա contour-ի շերտը սարքել եմ, բայց իմ շերտը ստադարկ է, ես ոչ մի contour, ոչ մի polyline իր մեջ չեմ ավելացրել, հա, դրա համար կա editor գործիք, երբ որ ես editor-ը start տամ, ինքը կասի դու որ շերտի ես ուզում աշխատես, հա, ես կասեմ, ես ուզում եմ աշխատել կոնտուրի գծային շերտի հետ, կդամ OK։ Ասում է թե կարող ես հիմա արդեն գծել, հա։ Հիմա ես
Սկսելու եմ Հայաստանի սահմանը, այսպես պտտվեմ ժողովուրդ ջան, պիտի պտտվեմ կամ հասնելուց սկզբնակետին երկու անգամ ձախ կլիկ անեմ ու իմ կոնտուրս կպահպանվի։ Հիմա այդ ամեն ինչը չենելու համար ժամանակը խնայելու, եկեք ես պատրաստում եմ Հայաստանի կոնտուր, ինչ որտեղ պահպանած հաստատ կա, եկեք ես այդ կոնտուրը միանգամից բերեմ ստեղ։ Հիմա կգտնենք ARM կոնտուր, շատ լավ, եղավ։ Նույն կետիկներով, ուրեմն այս կոնտուրը, որ դուք հիմա տեսնում եք, ես նույն կերպ փակ կետիկների վրայից պտտվե ֆրացե եկե փակել եմ ու ստացել եմ Հայաստանի կոնտուրը, հա։ Եկեք սա էլ հանենք, սա էլ ես մեզ արդեն պետք չի։ Հիմա ես ունեցա երկու շերտ։ Երկու շերտից է իմ քարտեզը բաղկացած կոնտուրից եւ պոինտներից, իմ կետերի ամբողջությունից։ Ով եկել անցած հասին, հիշում եք, ես խոսում էի ընտրելու մասին, հա, սելեկտների մասին, ինչպես կարելի է սելեկտ անել, հա։ Հիմա տեսեք, ենթադրենք ես Հայաստանի, նո լավ, այս ընդհանուր տարածքը, եք Հայաստանի օրինակով չբերեմ։ Հիմա այս տարածքը ես պիտի բաժանեմ ինչ-որ հատվածների, յուրաքանչյուր պոլիգոնի համար պիտի կատարեմ ինչ-որ վերլուծություն։ Այդ տրոյելու համար ես նույնիսկ պիտի պոլիգոններ սարքեմ, մի հատ շերտ պետք է սարքեմ իմ պոլիգոնները ստեղծելու համար, հա, դրում եմ նորից այս shape file Անոթ դնում եմ, ասենք, polygons, տիպը նորից ընտրում եմ polygon, կոորդինատական համակարգը անպայման նույնն եմ տալիս, ինչ որ ես ունեմ, հա, ունեցած տվյալներից դեպքում է, VG84, նորից OK։ Հիմա սարքեցին polygonների շերտը, բայց դատարկ։ Որովհետեւ այս շերտը լցնեմ polygonներով, ես գնալու եմ նորից editor, start editing, ընտրելու եմ իմ polygonները։ Տալիս եմ OK։ Ու սկսելու եմ հիմա պոլիգոններս սկսելու եմ պոլիգոններս փակել։ Ասենք, չգիտեմ, կարևոր չի կանոնավոր տեսք ունենա, հա։ Ասենք 1 2 3 սա կմնաց, լավ։ Չորս, մեկ էլ ես հատվածը վերցնենք, այսպես լավ, շատ լավ, ունեցա պոլիգոնների ամբողջություն, հա, 1, 2, 3, 4, 5, 5 հատ պոլիգոն ունեցա, անպայման save եմ տալիս, որպեսզի իմ արածը չկորի, ջուրը չլցվի ու տալիս եմ stop editor-ը, հիմա տեսեք, Ստացվում է, որ ես ունեմ մեկ շերտ ընդհանուր երկրաշարժերի, հա, եկեք ես շերտի սահմանը փոխեմ, ստեղ դարձնեմ earthquakes, ունեմ մեկ ընդհանուր երկրաշարժերի շերտ ու ունեմ պոլիգոնների շերտ։ Հիմա իմ ծրագիրը այս պայթերությամբ դերևս չի հասկանում, որ այս իմ երկրաշարժերից ամեն մեկը ես ուզում եմ առանձին պոլիգոնի սահմանում դիտել։ Ինքը ընդհանուր ուղղակի դիտարկում է որպես մեկ ընդհանուր տարածքի վրա մեկ ընդհանուր շերտ։ Տրոյելու համար ես պիտի select եմ, ընտրություն պիտի կատարեմ, հա։ Վերևը կա selection գործիք ու կա երկու տարբերակ, select by attributes, select by location։ Քանի որ ես հիմա կատարելու եմ տարածական վերլուծություն, ըստ լոկացիայի եմ ընտրելու, ես ընտրում եմ select by location, հա։ Ինքը ինձ հարցնում է, ասում է, որ շերտի մեջի եղած տվյալներն եմ ես ընտրելու։ Select features from, եթե չեմ սխալվում։ Հա, որ շերտի տվյալներն եմ ես ընտրելու որպես տարածական հիմք, այսպես ասում, ասում եմ պոլիգոններին եմ, հա։ Ասում եմ որ շերտից եմ արդեն ընտրելու այդ, որ շերտի տվյալներն եմ ես ընտրելու քո ընտրած շերտի համար, ասում եմ earthquakes-ը, երկրաշարժերը։ Այստեղ կա նաև only show selectable layers in this list։ Այսինքն հիմա տեսնենք ինչի համար, տալիս եմ OK։ Հա։ Նախքան այդ ես ընտրելու եմ կոնկրետ մեկ պոլիգոն, ուրեմն այդ գործողությունը անելու համար ես 5 հատ պոլիգոն ունեի, չէ՞։ Յուրաքանչյուր պոլիգոնի համար դե առանձին ես այդ process-ը կատարեմ։ Ընտրում եմ իմ պոլիգոնը, գնում եմ selection, select by location ու նորվա ասածս թողնում եմ նույնությամբ, տալիս եմ OK։
Չընտրեց։ Չընտրեց։ Select by location։ Չէ, ներողություն, հակառակն է մեր ժողովուրդ։ Երկրաշարժերը վերևը պիտի, պոլիգոնը պիտի ներքևը տան։ Ուրեմն առաջին ընտրում ենք այն շերտը, որտեղից որ տվյալ ուզում ենք անել, source layer-ը դա հիմքն է, տարածական, հա, որի համար որ ես ուզում եմ ընտրել տվյալները, այս վերևի շերտից։ Ընտրում եմ polygons-ը, տալիս եմ use selected features, այսինքն ընտրիչ մենակ որը որ ես նշել եմ։ Տալիս եմ OK։ Հիմա տեսնում եմ, որ այս կետիկները, կոնկրետ այս polygoni սահմաններում դարձան կապույտ, հա։ Ինչ եմ անելու, որպեսզի ես իրանց առանցին պահպանեմ։ Քանի որ ես երկրաշարժերի հետ էի աշխատում, շերտի, աջ կլիկ եմ անում երկրաշարժերի շերտի վրա, գնում եմ նույն selection-ը, ու այստեղ կա create layer from selected features։ Ընտրված feature-ներից մի հատ առանցին layer ստեղծի, տալիս եմ OK։ Հիմա ես տեսնեմ, որ եթե անջատեմ երկրաշարժերս, տեսնեմ, որ այս polygoni համար ինքը առանցին ցանկ է ստեղծել, հա։ Նույն կերպ ես աշխատում եմ մյուս բոլոր պոլիգոնների համար, նորից select by location, ստեղ արդեն ոչինչ կարող եմ չփոփոխել, նորից աջ կլիկ հիմնական earthquake-ների շերտի վրա, իջնում եմ selection, նորից create, հետո ընտրում եմ մյուս պոլիգոնի համար, select location, OK, նորից աջ կլիկ selection, create, ու վերջին, նորից, location, OK, աջ կլիկ, create, հիմա ես ինչ ունեցա, ես ունեցա 5 հատ, հա, երկրաշարժերի 5 տարբեր խումբ, 1, 2, 3, 4, 5, որոնցից յուրաքանչյուրը մեկ պոլիգոնին է վերաբերում։ Հիմա որպեսզի վերլուծություն կատարեմ յուրաքանչյուր պոլիգոնի համար, իր երկրաշարժերը, ես կարող եմ բացել իրանց ատրիբուտների աղյուսակը ու կտեսնեմ, որ որպես օրինակ, այս առաջի պոլիգոնի սահմաններում, այս առաջի պոլիգոնի սահմաններում ես ինչ եմ ունեցել, ունեցել եմ 63 հատ երկրաշարժ, որը կարող եմ որպես տվյալ դուրս բերել, հա։ Ցանկացած այլ վերլուծություն կալկուլյատորի միջոցով է, բանի միջոցով է կարող եմ անել արդեն առանձին յուրաքանչյուր շերտի համար, հա։ Կա սումարայ, սումա է հավաքում, կա ստատիստիկա, ինքը վիճակագրություն է ցույց տալիս, ասում է տես M դաշտի համար, մագնիտուդների համար դու 63 հատ երկրաշարժ ունես, նվազագույն մագնիտուդան եղել է 2-ը, առավելագույնը, որ այդ պոլիգոնի սահմանում դիտվել է, եղել է 4.4-ը, նույնիսկ գումարել է իրար մագնիտուդների դա էական թիվ չի, միջին մեծությունը ասում է եղել է 2.63։ Այսինքն այս տվյալները արդեն կարելի է յուրաքանչյուր պոլիգոնի սահմաններում առանձնացված երկրաշարժերի համար վերլուծել։ Օրինակ երկրորդի համար ասում է ունեցել ես 34 հատ երկրաշարժ, նվազագույնն եղել է 2 մագնիտուդան, առավելագույնն եղել է 5.1, հա։ Միջին ուժգնությունը եղել է 2.75։ Այսինքն select գործիքի միջոցով, եթե ամփոփենք, հա, մենք կարող ենք ցանկացած տիպի տարածական վերլուծություն անել, ընտրել ցանկացած պոլիգոնի, այս պոլիգոնը կարող է լինի պետությունների սահման, կարող է եղնի պալետկա, կանոնավոր վանդակներ, հա, որի օրինակը ես բերեցի դասի ժամանակ։ Ուրեմն կարելի է ցանկացած տիպի տարածական հիմքի համար, պոլիգոնի համար կատարել այսպիսի վերլուծություն։ Մեկ ընդհանուր շերտից կիսել ստանալ առանձին շերտեր, որոնցից յուրաքանչյուրը կբնութագրի կոնկրետ մեկ տարածական սահման, կոնկրետ մեկ տարածք, հա։ Հարցեր կա ժողովուրդ ջան, այլ ուրիշ բան, որովհետև չեմ ուզել ցույց տամ։ Ինչ հարցեր կան։ Գերսարքսյան վիդեոն կգցեք, չէ՞։ Պարտադիր։ Իսկ ցենով կերնի, այսինքն ձեր խոսալը կլսենք։ Հետ գերնի պարտադիր։ Հաբա։ Շնորհակալություն։ Ինչ մենք մի խոսանք 10-ին տածում, ձեր հարց տալը իմ բանը, խոսալս պատասխանելս, այս ամեն ինչը կա վիդեոյի մեջ։ Երկու մասից բաղկացած կլինի, մինչև այս վիդեո կպցնեմ իրար դարձնեմ մեկ ընդանուր ժամանակ պահանջ է, բայց վերջում անպայման կգցեմ այսպես խմբի մեջ։ Հա երեխեք։
Հա։ Չասեմ մտքերդ մնացեն ինչ որ ամեն ինչ արեցինք, որովհետև ժողովուրդ ճարտուկի ծրագիրը դե պարզ է ունենաք հա ձեր մոտ։ Ծրագիր ունենաք, որ կարողանաք այս ամեն ինչ նույնությամբ անել, որ ձեր մեջ ամրապնդվի։ Ծրագիրը քաշելու համար, ծրագիրը քաշելը եթե իմաստ չունի, ես կարող եմ դիսկով բերել ծրագիրը, դուք հերթով գցեք, հա, ամեն մեկը ձեր համակարգչի վրա։ Ընկեր Սարգսյան, իսկ եթե համակարգչի դիսկի մասը չի աշխատում։ Ինչ է, Գայանե ջան, չլսեցի։ Օրինակ իմ համակարգչի այդ դիսկի հատվածը չի Կավոդ է։ աշխատում, չեմ կարող։ Շատ լավ, ուրեմն ուրիշ տարբերակ կմտածեք, ինչ որ on-line Google դիսկի համար շես մի հատ Google դիսկի վրա գցեմ, այդ Google դիսկի հղումը ուղարկեմ ձեզ բոլորին, որ կարողանաք այդտեղից քաշեք։ Հա, առանց դիսկավոդի, առանց բանի։ Իսկ եթե պետք է անցած սուրֆերի նման անտիվիրուս բան անջատել նոր, հա, անել թե։ Հա, երեխեք, այդ դե անպայման անտիվիրուսը անջատվի։ Որովհետև ինքը բան կհասկանա, հա,